Սիրտս մի քիչ լավ չէր։ Արա Երնջակյանից դեղ էր ուղարկելու, Լուիզայով էր ուղարկել։ Լուիզան այդ դեղը բերեց, դուռը ծեծեցի, բացեցի, բերեց դեղը խմեցի, ասի շնորհակալություն, որ հեսա պիտի գնա։ Ասեց ինձ Արա Արությունովիչ ասել է, ես մնամ այնքան, չէ որ լավ ելնեք։ Ու տես մնաց մեր տանը, ու մինչև մնում է մեր տանը։ Գնալ չունի։ Հիմա այդ որ մնաց, դե բնականաբար այն ժամանակ մի սենյականոց որտեղ պիտի քներ, ուզած ինձ օդն էր քնում։ Մի օր ուրեմն գիշերով, մեկ էլ մի ացես ձեն հանեց, վայ, դես է վախեցա, զարթնեցի, տեսնեմ սենց մատը պահել է, կծեց, անորդ ինչը կծեց, նայում եմ մեղու չկա տունը, ոչ մի բան, կծեցի վրա, վերմակը սենց բարձրացեցի, տեսնեմ այսքան կարիճ, այսքան, ու այդ կարիճը սենց սատկած, պարկացա, ես վախեցա, վերցրեցի իրան էլ կարիճին էլ, գնացի բժիշկի մոտ երևունի, ցույց տվեցի, մարդիկ վերցրեցին կարիճը, բժիշկ եկավ, բավականին անտրամադիր, նայեց ինձ, ասեց կարիճին չփրկեցինք, չստացվեց, բայց ասեց համենայն դեպս պարոն Թոխացյան զգուշ եղեք, ավելի լավ է պսակվեք, որտեվ կարիճը իրան կծելուց ծածկել է։ Ու դրա համար այդտենց ստեղծվեց մեր ընտանիքը։ Բայց իսկականից, չէ՞։ Կարիճը մինչև հիմա մեր տանը պատին փակցված է։ Պահել եք։ Այդ վերսիաներից մեկն է, կան 16-ը։ Որն է իսկականը։ Բոլորն էլ իսկական են։ Ուղղակի չգիտեմ որ պահն է եղել էլի, որ ընտանիք ենք ստեղծել։ Քո տարբերակը։ Օրինակ տարբերակներից մեկը մի օր էս Լուիզան իրան ստանն էր։ Իր մամայի հետ բալկոնից նայում էր։ Ես էլ պապայիս հետ տեղ էին գնում։ Մեկ էլ վերևից Լուիզան ասեց, հրանտ ես գալիս ես ինձ ուզելու, ուզած գնացինք իրան ուզելու։ Իսկականից, չեմ հասկանում։